դեմ չկա, որոշումն ընդունված է։ Խորհրդարանական ընտրություններից 4 ամիս առաջ իշխանություններն ազդարարում են Երևանյան հերթական խոշոր նախագծի մեկնարկը։ Այս անգամ էլ հայտարարում են Նորագյուղ թաղամասում 70 հարկանի երկնաքերներ կառուցելու ծրագրի մասին։ Կառավարությունն այսօր քաղաքապետ Տիգրան Ավինյանին արտոնեց պետության անունից պայմանագրեր կնքել երկու ընկերությունների հետ ու ըստ էության սկսել տարածքում գտնվող մասնավոր սեփականությունների օտարումը։ Շուրջ 155 շենք 65,000 բնակչի համար։ Եվ այս հատվածը կարելի ասել էականորեն ենթադրվում է, որ բեռնաթափելու է մեր փոքր կենտրոնը։ Երևանյան լճից մինչև հաղթանակի կամուրջ հատվածում Պասկևիչի բլուրի լանջերին գտնվող Նորագյուղը թռչնի թռիչքի բարձրությունից այս տեսքն ունի՝ խիտ կառուցված տներ ու նեղլիկ փողոցներ։ Նորագյուղի 1-2 հարկանի բազմաթիվ այս տներին 70 հարկանի բարձրահարկերը կփոխարինեն։ Գործադիրի որոշման հիմնավորումներում կարդում ենք. Նախատեսվում է բազմաֆունկցիոնալ, բնակելի, գործարար, դիվանագիտական եւ մշակութային միջազգային կենտրոնի հիմնում մեծածավալ հասարակական բնույթի կառուցապատմամբ, բնակելի եւ համայնքային նշանակության հանգստի գոտու ստեղծմամբ։ Այս ամենը սակայն առայժմ թղթի վրա։ Նախ պետք է բանակցել տարածքում տասնամյակներ առաջ կառուցված հարյուրավոր տների սեփականատերերի հետ տարածքը գնելու համար։ Այսպես արձագանքեց արդեն 20 տարի Նորագյուղում բնակվող Օֆելիա Չալիկյանը, որը հենց ազատությունից իմացավ այս նախագծի մասին։ Կինը կասկածում է, որ իրենց 130 քառակուսի մետրանոց տան ու թաղամասի հարյուրավոր մյուս ընտանիքների գույքի համար արդար փոխհատուցում կտան։ Չեմ վստահում, որ բոլորի պահանջները կարող են լրիվ կատարեն։ Չեմ կարծում։ Կառավարությունը հայտարարում է կփոխհատուցեն շուկայական արժեք գումարած 30% բանաձևով։ Տիկին Սվետլանան 53 տարի առաջ է Նորագյուղ հարս եկել։ Հեռուստաէկրանից են իմացել նորությունը։ Ասում է, շուկայականը շատ հարաբերական է։ Պետք է հաշվել, համեմատել։ Էնի նրա հետ բռնումը հարմար է։ Ցախ ամեն ինչը կշռքի է հետակապնված, ոնց կստացվի։ Հարևան կրկին 130 քառակուսի մետր մակերեսով տանն ապրող կինն ավելի դրական է տրամադրված։ Էլի ոթ լավ լինեն, թո սիրունել է մեր քաղաքը, թո ժողովուրդը ավելի լավ ձևով ապրեն։ Հենց սեփականատերերի հետ պայմանավորվելու նպատակով կառավարությունն այսօր քաղաքապետ Ավինյանին լիազորեց պայմանագրեր կնքել DT Construction եւ DT Development ընկերությունների հետ, որոնք էլ պետք է իրականացնեն օտարումը։ Ըստ որոշման նրանք կլինեն այս նախագծի օպերատորները։ Բուն շինարարությանը մասնակցել չեն կարող։ Իսկ ով է այս ընկերությունների հետևում։ DT Construction-ի ու DT Development-ի 100% բաժնետերը տարիներ առաջ սնանկացած Glendale Hills-ի նախկին տնօրեն Էդուարդ Մելիքյանն է, որը նաև Ֆիրդուսի Երևանի 33-րդ թաղամասից տարածքներ ստացած ու վաճառք ստացած Դիանար ընկերության մոտ 99%-ի բաժնետերն է։ Սա այս պահին Երևանի քաղաքապետարանի ազդարարած մեծ նախագծերից միայն մեկն է։ Նորագյուղի կողքին նախատեսում են նաև մի նոր ճանապարհ կառուցել, որը կկապի Իսակովի եւ Արշակունյաց պողոտաներն ու կմիանա Մոնթեմելքոնյան փողոցին։ Ուղիղ գծով շուրջ 2 կիլոմետրի հասնող ճանապարհի կառուցապատումն ըստ քաղաքապետի կմեկնարկի Գարնանը։ Երևանի կենտրոնի մյուս մեծ Կասկադի անավարտ վերնամասի կառուցման նախագծի մրցույթում Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի եղբոր Փեսայի Գրիգոր Տեր-Ղազարյանի GTB Development-ն է հաղթել։ Կասկադ մշակութային հանգույց ծրագրի իրականացման պայմանագիրն անցած ամիս ստորագրվեց։ Նախատեսվում է, որ տարածքի շուրջ 7 հեկտար հողերը կոտարվեն GTB Development ընկերությանը 10.5 միլիարդ դրամով։ Ազատության հետաքննությունը պարզել էր, որ Տեր-Ղազարյանը նախկինում սնանկ է ճանաչվել, չի կարողացել մարել Արջին բանկից ստացած վարկը։ Մեկ այլ խոշոր նախագիծ են նախատեսում իրականացնել Կասկադից ոչ շատ հեռու, Բաղրամյան Օրբելի խաչմերուկում։ Նոր Skyline թաղամասի կառուցման մասին են հայտարարել, 35 հարկանի շենքեր են կառուցվելու։ Ծրագիրն իրականացնող Ռենշին ընկերությունն արդեն սկսել է բնակարանների վաճառքը։ Մինչ քաղաքապետարանը նոր մեծ նախագծերի մասին է ազդարարում, իշխանությունների գլխավոր խոստումներից մեկի մետրոյի աջափնյակ կայարանի շինարարությունը խոստացված ու մի քանի անգամ հետաձգված ժամկետում չի մեկնարկել։ Ավելին, կառավարությունն անցած տարի հետ վերցրեց այդ նպատակի համար նախատեսված միջոցներն այլ ծախսեր փակելու համար։